Պարոն Հարությունյան, ըստ էության դուք բարձրագույն դատական խորհրդի անդամներին տարբեր հիմքերով, տարբեր հիմնավորումներով բացարկի միջնորդություններ ներկայացրիք, բոլորը մերժվեց։ Ընկերական հարաբերությունների մասին եք խոսում, ձեր գործին առնչություն ունենալու, ԲԴԽ նախկին նախագահից կախվածություն ունենալու, դուք դատավոր եք եղել եւ ես ուզում եմ անկեղծ լինեք, դուք այն բոլոր հիմքերով, որով դուք ներկայացրիք բացարկի միջնորդություններ, ինքներդ որպես դատավոր կհայտնեիք բացարկ։ Ինձ բազմիցս հայտնել եմ բացարկներ, հենց ձեր նշած մի քանի հիմքով, սպառիչ չեմ հիշի թվարկեմ այդ ամբողջը, բայց պետք է նշեմ, որ ես ոչ թե ընկերական հիմքով եմ բացարկ հայտնել, ես պահին ընկերներ չունեմ այդտեղ, ես նախկինում ուղղակի պահանջել էի, որպեսզի կիրառեն այն նույն մոտեցումները, ինչ որ կիրառել էին իմ գործով, հաշվի առնելով դատավորներ, դատավոր անդամներ Հովսեփյանի եւ Վարդանյանի իրանց ժամանակ դրսևորած մոտեցումները։ Այստեղ անվերապահ բացակի հիմքեր կար իմ կարծիքով, քանի որ այդ անձինք երկու անգամ իմ գործով առնվազն մի մասը երկու անգամ, մի մասը մեկ անգամ թույլ էին տվել, կայացել էին որոշումներ, որոնք հակասահմանադրական էին ճանաչվել, հետևաբար եթե իրենց մոտեցումներն էլ հաշվի առնենք, որ Արմենուհի Հարությունյանը ոչ դատավոր անդամ բացառապես հարուցման որոշում, այդ կարգապահական վարույթի հարուցման որոշումը կայացնելով, որը ինչպես ինքն էր զեկուցագրում նշել, նույնիսկ չէր էլ հիշել, բացարկի ենթակա էր ու դա ԲԴԽ-ն բավարարել է, ապա պետք է բավարարեն նաև այն մյուս միջնորդությունները, որ կար առնվազն 3 անդամ այս պահին, ովքեր երկու անգամ հակասահմանադրական որոշումներ էին կայացրել։ Ստացվում է չնչին առնչությունը գործին բացարկի հիմք է, բայց այո, բայց այսինքն ստացվում է պարզ ավելի ասեմ, եթե անձը այստեղ կար քննիչ կամ դատախազ, որը գործ էր հարուցել, ընդամենը վարույթ էր հարուցել, բայց կային դատավորները, ովքեր առնվազն երկու անգամ, մեկ կամ երկու անգամ կայացրել են ապօրինի դատական ակտեր։ Եվ մի հարցել ես մասով բացարկների, ձեր կարծիքով ԲԴԽ անդամներից հատկապես որ անդամներն են, որ անհրաժեշտ են պետք է բացարկ հայտնեն։ Ես ինչպես նշել եմ, իմ համար սկզբունքային էր եւ մոտեցումը նայում եք անում, որ նախ եւ առաջ ես կուզենայի, որ պրոֆեսիոնալ դատավորներ քննեին այս գործը, ովքեր լինեն օբյեկտիվ եւ անաչառ։ Եվ ես դրա համար էլ այդ հերթականությունը ընտրեցի եւ առաջնահերթ հայտնեցի բացարկի միջնորդություններ ոչ դատավոր անդամներին, այն տրամաբանությամբ, որ եթե բավարարվեր, ապա մինչև բացարկի միջնորդություններ կներկայացվեն այնքան ժամանակ, մինչև որ չխոչընդոտվեր դատարանի կազմը, զուտ օրենքով սահմանված 6 հոգին օրինակ, տվյալ դեպքում։ Եթե ընդունեին, ապա 6 հոգուց հետո այլևս դատական օրենսգրքի 71-րդ հոդվածի, եթե չեմ սխալվում, 5-րդ մասի հիմքով, այլևս քանի որ այլ դատարան չէր կարող ստեղծվել, այդ մասով կսահմանափակվեինք։ Պարոն Հարությունյան, եւ դատելով այս կատարված գործընթացն, տեղի ունեցած գործընթացներով, ինչ եք կարծում։ Ի վերջո ձեզ կվերականգնեն վերջնական դատական ակտով, եզրափակիչ դատական ակտով։ Ինձ թվում է դրա հնարավորությունը շանսը կա, բայց ես կարծում եմ ավելի մեծ շանս ու հնարավորություն ունեմ, օրինակ մեր լեգենդար Արտուր Ալեքսանյանին փոխարինեմ, ասենք աշխարհի կամ Եվրոպայի առաջնությունում որևէ մրցումների շրջանակներում։ Այսինքն հնարավորությունը կա, բայց ԲԴԽ-ի կողմից նման որոշում կայացնելը նվազ հնարավոր եմ համարում, քան Արտուր Ալեքսանյանին փոխարինելը։